Թաթևը հեռացած աշխատանքից։ Այստեղ ֆելո ենք հելան ավտոբուս։ Այսօրվանի սրճարանի տնօրենը դու ես։ Դուրջը ասում ապիտն է, էլի շատ ապիտ։ Ապե մյա 10 տողան է սախանեկը սրան տանել, էլի ստեղ։ Հրդավելը։ Անիծվեր են որը, որ ես ու դու առաջին անգամ ավտոտնակների հետևում համբուրվեցին։ Ինչ օրեր էին։ Բան ասիր ապեր։ Մի քիչ ժամանակակից է, էլի։ Ոնց որ լիկայից Յոան եմ տալիս, ու ամուսնանում եմ Ինգայի հետ։ Ուրեմն լսի այ բալենդը։ Երիկ չի դու բաբաշկետ խոտես սրանը գործերի մեջ։ Աշոլ չորտու։ Ռազվալա մտոտ։ Չէ, ցավը տամ։ Չէ, աչս պաչե։ Դստունը պետք է կայծակնային արագությամբ վաճառվի։ Այսինքն։ Այսինքն տամարային պետք է սպանել։ Full House 2 շաբթի օրը Armenia TV-ի եթերում։